Վեմ ձայնադարան։ Հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն հայ կոմպոզիտորներ և կատարողներ հաղորդաշարից։ Մեր իրականության մեջ հազվադեպ առիթ է պատիվ ունենալ զրուցելու մեր օրերի դասականի հետ։ Արվեստագետ, ով ազգի ինքնանույնացման ժամանակակից կերպարն է։ Նա կոմիտասյան ակունքներից սնվող հավատարիմ երաժիշտն է, ով պատանեկությունից ի վեր սերտել է ժամանակակից տեխնիկաներն իբրև ռազմավար։ Նրա երաժշտությունը, իր իսկ խոսքերով, հայոց լեզվի, պատմության, գրականության մեր ամբողջ ճակատագրի հավաքականությունն է։ Նա Տիգրան Մանսուրյանն է։ Հայ արդի երաժշտության ամենավառ դեմքերից մեկը։ Միայն իրեն բնորոշ, ազնվաբարո, ազգային կեցվածքով։ Բարև ձեզ, մայստրո։ Բարև ձեզ։ Շնորհակալություն Վեմ ռադիոկայանի հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Մայստրո, 30 տարի առաջ հոդվածներից մեկում դուք ասել էիք, որ յուրաքանչյուր արվեստագետ գալիս է այս աշխարհ ոչ միայն հարցերին պատասխանելու, այլ նաև հարցեր առաջադրելու։ Ձեր կարծիքով, դուք ձեր ստեղծագործությամբ ինչ հարց եք առաջադրել մեր իրականությանը։ Իսկապես որ այդպիսի բան ասել եմ, հիշում եմ դա, այն ժամանակ, երբ երիտասարդ էի, շատ բաներ ինձ ցույց էի տալիս ասելու, բարձրաձայնելու, հնարավոր է որ այսօր դա չասեի, անկեղծ ասեմ, այլևս նկատառումներով, բայց քանի որ իրապես ասված է, բանն այն է, որ իրականում հարց բարձրացնել եւ հարցին պատասխանելը դրանք գրեթե նույնական երևույթներ են։ Եթե հարցը մեկի գլխին ծագել է, ուրեմն նա նաեւ պատասխան ունի։ Դա հին արևելյան իմաստություններ ասում։ Առասարակ մեր միտքը աշխատում է երկու ուղղություններով, երբ որևէ բան հաստատում ենք, ինքնին մի ուրիշ բան շղթում ենք։ Եվ այս երկությունը բոլոր հարթությունների վրա է, այդ թվում նաև հարցի եւ պատասխան բարձրացնելու ուղղությամբ է, այսքանով ասեմ թե ինչու այսօր այդ չի ասի, բայց քանի որ ասված է նորից եմ ասում, որն է հարցը, որ ես կուզենայի ավելացնել, ախ Աստված իմ, դրանք ճիշտ ասած մեր հետ կապված, մեր մշակութային իրականության հետ կապված, մանավանդ երաժշտական մշակութային իրականության հետ կապված շատ են։ Դրանք թե առանձին պատմական դրվագների հետ են առնչվում, կամ մշակութային այս կամ այն երևույթի զարգացման միտումներին հետ կարող է առնչվել։ Հարցերը չափազանց շատ են, երբեմն առեղծված լինելու աստիճան շատ են։ Օրինակի համար առիթ ունեցա վերջերս լսելու Լիբանանից եկած արաբական մի երգչախմբի, արաբային երգիչները։ Երգում էին արաբական ժողովրդական երգեր կամ առնվազն այդ նկարագիր ունեցող երգեր քարաձայն երգչախմբով։ Իհարկե ողջունելի է այդպիսի մի երևույթը, երբ մարդը, արևելքի մարդը մանավանդ ուզում է մտնել մշակութային այս ոլորտ եւ երկել քարաձայն հնչողության շրջանակներում, չէ՞։ Բայց դրա հետ մեկտեղ դու իբրև երաժիշտ, որ երաժշտական կապված ես ավելի ոչ այնքան տեխնիկական տեսանկյունից, որտեղ տեխնիկան առասարակ գալիս է մի պահ, երբ որ դառնում է միջոց ընդամենը եւ առաջնայինից ավելի շատ համեստ տեղն է զբաղեցնում, ուրեմն առաջնայինը դառնում է այդ պահին այն ապրված կյանքը, որը հնչյունների է վերածվել եւ ահա դու ապրում ես այդ կյանքը, հնչյունների այդ կյանքը, գեղարվեստական իրականությունը եւ այդ ժամանակ մեզ հարցնել ճիշտ է որ այս երգը քարաձայնվում է, գուցե միաձայնն էր ճիշտ եւ արևելյան գործիքների նավագակցությամբ էր ճիշտ այս արտոզարդը, այս խելոքությունը, այս այսպես ասած եվրոպականացումը իրոք որ այդքան անհրաժեշտ է սրան, թե իր բնական վիճակը ավելի հաղորդակից է, մարդկային է, գեղեցիկ է ավելի։ Այդ դեպքում կարող ենք ասել հայ երաժշտության արմատները որտեղ են, որոնք այդքան հեշտ կարողացան դառնալ արևմտաեվրոպական քաղաքակրթության օրենքների մեջ, բայց միևնույն ժամանակ արևելքի իմաստուն հմայքը չկորցնելով։ Ճիշտ, հենց սա է իմ ասած առեղծվածը, երբ որ մեր երաժշտությունը կոմիտասը բերեց քարաձայնության եւ առասարակ բազմաձայնության, ապշելու մի կերպափոխություն տեղի ունեցավ երաժշտության ներսում, մենք տեսանք, որ ահավասիկ սա երաժշտական մի մտածողություն է, որի խորքում կարծես բնականորեն թաքնված է եղել այս բազմաձայնությունը իբրև ներուժ, պոտենցիալ,
Ուրեմն իրականում մենք արևելք չենք եղել գուցե։ Եվ ենք եւ չենք կոմիտաս օրինակ ասում էր որ մենք արևելք ենք։ Նա այդ կասկածը չուներ այս բաժանումների ուղղությամբ արևելք էր համարում։ Այս բաժանումները շատ տարողունակ են։ Մենք իրականում երկու աշխարհամասերի սահմանակցին ենք։ Երկուսից էլ ունենք։ Եվ սա է որ մեզ հնարավորություն է տալիս լինել եւ արևելյան ավանդույթների շրջանակներում եւ նրանից օգտվող նրա շքեղությունը յուրացրած եւ միաժամանակ արևմուտքի ռացիոնալ մտածողությունը յուրացրած կառուցողական միտքը յուրացրած ոչ միայն ձայնային առհասարակ կառուցողական միտքը լինի դա ճարտարապետություն լինի դա տաղաչափական արվեստ գեղանկարչություն այս կառուցողական միտքը անշուշտ արևելքին եւս բնորոշ է սրանց մասին խոսելիս հարկավոր է շատ չտարվել եւ սպիտակ այո զգուշ լինել արևելք արևմուտք հարաբերությունների հարցերը չափազանց տարողունակ են երբեմն նաեւ դրամատիկ մանավանդ այսօր երբ արևելքի մարդը իրեն զգում է համընդհանուր համաշխարհային մշակույթի պերիֆերիկ մաս օրինակի համար եւ զայրացած եւ դրա հետ բոլորովին համաձայն չէ բացարձակ համաձայն չէ չի ընդունում չափանիշը չի կարող այն մշակույթը լինել բայց այո անշուշտ բայց ստացվել է այնպես որ արևմուտքի դինամիկ պատմական զարգացման ընթացքը բոլոր բնակավայրերում դինամիզմը թե հասարակական կառուցվածքի ֆեոդալիզմ ստրուկատիրություն եւ այլն ինչը որ ծանոթ չէ Չինաստանի օրինակի համար այդպիսի սոցիալական շերտավորումներ ես այդպես գիտեմ հայմենտես մասնագետ չեմ սրա կարծացել եմ որ դինամիզմը ստիպել է Եվրոպային ինքը անուններ դնելու երևույթներին եւ այդ անուններով չափելու նաեւ իր շրջապատող աշխարհը նաեւ արևելքը ուրեմն եւ հետեւաբար անուն դնել եւ կամ գնահատել դրանք գրեթե համարժեք են երբ որ գնահատողը արևմուտքն է արևելքը ոչ անունն է տալիս դրա ոչ էլ գնահատման իր խնդիրը ունի, որտեղ ինքնակա իր տևականության մեջ շարունակվող մշակութային կյանք է ստատիկ ավելի։ Ուրեմն այս երկուսի միջև իշխող դերի մեջ է հայտնվում արևմուտքը իր դինամիզմով, բայց հիմա ոչ միայն իշխողն է նաև մերձեցումների շրջանակն է անչափ հետաքրքիր։ Համաշխարհային մշակութային միտքը ինչպես է փորձում իրեն նորոգել արևելքի ուժերի շնորհիվ, արևելյան մտածողության շնորհիվ, ընդ որում սա վաղուց սկսված process է եվրոպական մշակույթի շրջանակներում։ Միայն արևելյան դիվանը եթե վերցնենք Գյոթեի, եթե վերցնենք Римский-Կորսակովի Շեհերազադան, օրինակ այդքան սիրված գործ է։ Կարճ ասած, մենք շատ բեղմնավոր տարածքում ենք այս իմաստով եւ երկու ուղղություններով կարող ենք լինել մեր բնական վիճակի մեջ։ Մայստրո, ասում են, որ այսօր ապրում են գոնե երաժշտության մեջ հասարակությունը ընդհանրապես ապրում է նոր միջնադար։ Դուք զգում եք այդ ռենեսանսի գալուստը։ Ես ճիշտ ասեմ, իրոք զգում եմ այս միջնադարը ավելի ընդգծված եւ ոչ այդ ռենեսանսը։ Ես եւ ընկալեցի այս միջնադարի իրականությունը այսօրվա, այսպես ասած, ընկալումը եւ դրա ուղղությամբ ինքս ինձ հասունացրել եմ առանց այդ երևույթի էպիկենտրոնում լինելու։ Ես ինձ այդ երևույթի էպիկենտրոնում չեմ տեսել։ Ես ունեմ մտերիմ երաժիշտ ընկերներ, որոնք այդ երևույթի էպիկենտրոնում են, օրինակ համար Արվո Պերտը։ Ես այդտեղ չեմ եղել, ինձ հետաքրքրողը եղել է մեր այս երկու թևերի միացման կենտրոնը, արևելք-արևմուտքի միացման կենտրոնն է եղել։ Սա դժվար թե ամբողջությամբ սնունդ տա միջնադարին, այսպես ասած, այսօրվա ընկալվող, բայց ես հետևել եմ թե իրականության այս ընթացքին իրաշան մեջ եւ թե փորձել եմ ինքս դրան նաեւ, այսպես ասած, պատասխաններ գտնել իմ իրաշան մեջ։ Երբեմն որոշ գործերում ինձ դա հաջողվել է անել։ Այսինքն միջնադար ասելով կարող ենք այսպես պատկերացնել, որ ինչ որ նոր լեզու, նոր ժանր, նոր ասելիք է ձևավորվում, որը հետո պիտի հաստատ ունենա իր գեղարվեստական բարձր դրսևորումը։ Եվ դա ձգվում է ամբողջ 20-րդ դարը գուցե դեռ այդ որոնումների մեջ է։ Ըստ երևույթին ուրիշ չափումների մեջ ենք հայտնվել, խնդիրը չափումների այս որակն է։ Միջնադարը ալխիմիայի շրջանը
դա ինքնին չափազանց հարուստ դինամիկ ընթացքից մի տեսակ զրկված ինչ որ ձևով վակուում հիշեցնող մի ժամանակահատված է արվեստում ես հակված եմ մտածելու որ վաղ երաշունը որի մասին ուզում ենք քիչ թե շատ հիմա մտքեր փորփրել լինելու է այն առանցքներում որտեղ ճշտվում են գրավոր եւ բանավոր երաժշտության հարցերը անգամ պրոֆեսիոնալ երաժշտության մեջ այո բանավոր ինչ է նշանակում գրավոր երաժշտություն այդ հսկայական կառույցը որ ստեղծվեց նոտագրության շուրջը ուր հասավ եւ ինչի է դեռ ընդունակ իր ներսում զարգացնելու իսկ ինչ է թողել մենք երբ հրաժարվել ենք բանավոր երաժշտությունից ինչ ենք թողել այնտեղ ինչ ռեսուրսներ կան այնտեղ չէ որ մտքի աշխատանքը ինքը ստեղծում է իր գրության ձևը որ ավելի դժվար է որը երկար ժամանակ է պահանջում միայն դա չէ նա երբ որ գրության համակարգ է ստեղծում անկասկած կան որոշակի սխեմատիկ ճշգրտումներ պայմանական ճշգրտումներ եւ սերունդները այս պայմանականությանը բարտավոր են ենթարկվել օրինակի համար բնության մեջ գոյություն չունի 12 աստիճանների համակարգ ինչպես նաև 7 գույների համակարգ գոյություն չունի պայմանական ընդունեցինք 12 հնչյունների համակարգը Բախից սկսյալ գուցե մի քիչ ավելի վաղ ամենուց Բախը դրա լավագույն օրինակները ստեղծեց իր լավ տեմպերացված կլավիր դաշնամուրային երկու հատորով բայց արևելքը այդ 12 տոների հետ բացարձակ համաձայն չէ եւ Եվրոպան ինքը եկավ 40 տոների գաղափարին միկրոտոների գաղափարին ավելի փոքր քան 40 տոնը ինչը որ ապրելքում շատ բնական ապրում է եւ մեր կամանչիստը նվագում է ճիշտ այդ օրինաչափություններով որտեղ 12 տոների հարաբերություն գոյություն չունի ուրեմն տեմպերատուրա չկա տեմպերատուրա նոտագրությունը այս նոտագրությունը որ մենք քանի 100 տարի գործածեց դասական երաշունի Եվրոպայի նա չի ճանաչել այդ միկրո ինտերվալները փոքր չի լսել լսել է չի կարողացել ֆիքսել նոտագրության համակարգի մեջ դա տեղ չի ունեցել որոնք դու պատկերացրու թե ինչ ավերիչ աշխատանք է արել այս պայմանական համակարգը ի վերջո աբսոլյուտ չէ ես պետք է ասեմ որ բնության այս երաժշտական ապրող կյանքի հնչյունների ճշգրիտ ձևակերպում վերջնականապես անհնար է բերել նոտագրության համակարգի դա անվերջ process է ինչպես որ անհնար է սպառել բանահյուսությունը ժողովրդական հարյուրամյակների բանահյուսությունը դա անվերջ մոտենալ է մենք միայն եվրոպական երաժշտությունը եթե փորձենք տեսնել թե ինչպես է հարյուրամյակը մեկ նոր բնագիծ նվաճել ավելի լավ ճանաչելու ժողովրդական երգը Շոպենի պոլոնեզը եւ Յանաչեկի ֆոլկլորի ներկայությունը Յանաչեկի երաժշտության մեջ կամ Բարտոկի երաժշտության մեջ դրանք տարբեր բաներ են երկուսն էլ ժողովրդական են Լիստն էլ է ժողովրդական արել հունգարական Բարտոկն էլ է արել հունգարական ուրեմն Չայկովսկին էլ ժողովրդական երգեր է արել եւ Ստրավինսկին է արել տարբեր շերտեր բոլորովին նոր շերտեր են բացվում բարձր որ այնտեղ անսահման են այնտեղի հնարավորությունները եւ դեռ հրաշալի բնագծեր կան այնտեղ նվաճելու նույն նվագախումբը պատկերացրեք այս դերաբաշխումը որ կատարվել է գործիքների համակարգի փայտափողայինների շարք, բղնձափողայինների շարք, հարվածային գործիքների շարք, լարայիններ եւ այլ սերունդ նույն պիեսն է գրվում նույն գործող անձանց համար բայց ամեն մեկը տարբեր բաներ է խոսում բայց գործող անձինք նույնն են չէ ուրեմն գոյություն ունի այս այսպես ասած պրոֆեսիայի պարտադրած պայմանները Այստրո այդ դեպքում ազգայինը երբ է դառնում վերազգային Ես կարծում եմ որ այդ սահմանները որոշվում է ոչ թե արտաքին տվյալների մակարդակով այլ ընդգրկման խորքով երևույթների Երբ դու քո մի գրքով գալիս հասնում ես Աստծո հետ խոսելու ուժականությունն ես ձեռք բերում քո մատյանով, քո ունեցած մատյանով։ Դա իհարկե եւ հայոց լեզուն է, եւ հայոց տաղաչափությունն է, եւ ամբողջ կոսմոգոնիական միտքն է դարերի ընթացքին գոյացած եւ այն հսկայական աղբյուրները, որ հոսել են այդ գրքի ուղղությամբ աշխարհի տարբեր կողմերից, քրիստոնեական աշխարհի համեն դեպս, չէ՞։ Կնշանակի, բայց այդ գիրքը չես կարող ամենալ ազգային կամ այդ պիտակի տակ տեղավորել։ Նա որևէ պիտակի տակ այդ կարգի չի տեղավորվում։ Նա համատիեզերական ներշնչանքի մարդու եւ Աստծո կապի արտահայտություն է։ Հետևաբար
այդպեսին դառնում է ոչ թե նրա այն պայմանով, որ հայերեն է գրված։ Համամարտկային է դառնում ոչ թե այն պատճառով, որ ժխտել է ազգայինը, կամ դա իբրև մասնավոր արտահայտություն է նկատել, այլ այն պատճառով, որ ընդգրկումներն են չափազանց մեծ։ Ոչ ես կարող ասել Դանթեին իտալացի եւ վերածնունդ եւ այսպես մարդկության սեփականությունն է։ Շեքսպիրին նույնը չես կարող ասել։ Շեքսպիրը անգլիացի անշուշտ։ Գիտեք, Մարտիրո Սարյանը լավ էր ասում։ Տիեզերք թռնելու առաջի տարիներն էին։ Ավասիկ երկրի ուղությամբ գրունկով հարվածում է ու թռչում է։ Պարելու ժամանակ փոքր տարածություն է, բայց հրթիռի ժամանակ շատ ավելի մեծ, բայց հողին պետք է հարվածես, որ այդ թռիչքը ունենաս, բայց հետաքրքիրը տարողունակ մեծ ընդգրկումների երևույթն է, որը լինելով կոնկրետ բոլոր արտահայտություններով կոնկրետ, թե ազգային, թե ժամանակի իմաստով, թե մշակութային զարգացման իր պահի հանդեպ ճշգրիտ ամբողջով հետ միասին կոնկրետ է, բայց միաժամանակ եւ մեծ երևույթ է, ժամանակ ուրեմն եւ դրանց է պատկանում եւ դրանցից շատ դուրս է այդպես։ Մայստրո, ձեզ հուզում է ում համար եք գրում հարցը։ Անկեղծ ասեմ, իմ խնդիրը ճշմարիտ լինելն է։ Ես շատ վաղուց այս ծրագրի ներսում եմ անverջ։ Շատ վաղուց բանից ճշմարիտ լինել։ Ես մի օր հայտնաբերեցի, որ երաժիշտներ կան, որոնք որ դեռ չեն հանդիպել իրենց շնչառությանը։ Երաժշտությունը ինքը ներկայացնում է, բայց շնչել չգիտի։ Ու տեսնում ես, թե ինչպես հեղինակը բնական շնչառության մասին է, ոչ թե ֆրազաների շնչառությունը, այլ իր շնչառությունը, որի համեմատ մնացած ամբողջ շարժումներն են տեղի ունենում։ Մի անգամ պետք է հանդիպես քո շնչառությանը, մի անգամ պետք է հանդիպես։ Ու երբ որ դա եղավ, դու գիտես քո ճշմարտությունը արդեն շնչառության ծիրի ներսում, այդ շնչառությունը, որ ես ասում եմ, դա մենք շրջապատված ենք էլիպսներով, շարժումների ուղղություններով, օղակներով, փոքր օղակ կա, որ օր է, առավոտ իդիկուն։ Առասարակ, տեսեք, արժեքներ են ստեղծվել մարդկության կողմից, որոնք որ ինչ որ ձևով հավերժի թևին կպել են եւ ունեն երկար ժամանակահատվածների ներսում ներգործելու կարողություն։ Այդպիսի ուժ է վերագրվում օրինակի համար Իցին գրքին։ Չինական գիրք է 8-րդ դարի մեծվագությունից առաջ, այդպես է ասվում, եւ սա փոփոխությունների գիրք պետք է այդպես հայերեն անվանել։ Ես ենթադրում եմ, որ այդպիսի հրաշալի անսպառության եւ հավերժի թևին կպած մի հետաքրքիր օրգանիզմ է հենց ինքը շախմատը, ճատրակը, որ անverջ խաղում ենք հազարավոր տարիներ եւ անverջ կարելի է դեռ խաղալ սա։ Սա առեղծված է, սա մի անգամ կայացել է մեծ ռիթմի մեջ գործելու իրավունքով։ Այդպիսի մեծ ռիթմի մեջ մտած օրգանիզմ է նարեկացու մատյանը նաեւ։ Ես ուզում եմ ասել, որ մեծ շնչառություն, թե փոքր շնչառություն, բայց մի անգամ պետք է այս շնչառության ներս մտնել եւ գտնել ինքը քեզ այդտեղ։ Բայց հնարավոր է, որ արվեստագետը այդպես էլ չգտնի։ Հնարավոր է, որ այդպես էլ չգտնի եւ նա ուրիշի շնչառությունները կեղծի։ Իրեն թվա, որ դա իր շնչառությունն է։ Ուրիշները երբեմն շատ գեղեցիկ են շնչում, բայց հստակ երևում է, որ դա քո շնչառությունը չի, որտեղ քիչ հետո բարձվում է, որ դու այն պահին, երբ որ փղի շնչառություն ունեիր, հսկայի, այսինչ պոետը որ հսկա էր, կողքին մեկը տեսնում եք, որ ճնճղուկ է։ Դու ճնճղուկի շնչառությամբ ես նաև ոնց ես լինում համենտեղ։ Գիտեք, բաներ կան, որ անհնար է կեղծել։ Օրինակ, եթե 100 հատ կողմնացույց շարես եւ 99 ցույց տան բևեռը եւ մեկը, որը նույնքան ճշգրիտ է աշխատում, ցույց չտա բևեռ, կրկնակի բևեռը այնտեղ չէ։ Կասկածելի է այս 99-ի աշխատանքը։ Կասկածելի է։ Արվեստի գործը ճիշտ այդպիսի հատկություններից է գոյանում։ Մեկ միավորը, եթե շնչառության մեջ չի, կարող է լինել դիսոնանս, կոնսոնանս, կարող է լինել լույսի, ստվերի եւ այսպես կարգի իրարամերժ երևույթ, բայց մեկ ընդհանուր շնչառության մեջ։ Եթե այդպեսին չէ, դու կլսես, կտեսնես այդ մասին։ Ուրեմն ճշմարտության առաջին ըմբռնում այդ շնչառությունը ճանաչել ինքդ քո։ Ճշմարիտ կնշանակի հավատարիմ լինել
քեզ հասած ժառանգությանը, հավատարիմ լինել ընտանեկան քո սրբություններին եւ այլն։ Մայստրո, ասում են մարդը անցյալը հիշելուց բարիանում է։ Հիշենք ձեր մանկությունը։ Որտեղից է գալիս Մանսուրյանների տոհմը։ Իմ երկու ծնողները որբանոցի զավակներ են, եւ հայրս եւ մայրս։ Մայրս մի քանի ամսական է հայտնվել որբանոցում, իր կենսագրությանը տեղյակ է դարձել տարիներ անց, երբ արդեն հասուն աղջիկ էր, եւ մի օր որբանոց այցելել իր մեծ եղբայրը, որը ճիշտ այն ճանապարհն է անցել, ճանապարհը, որ մայրս է անցել, բայց նա չէր կարող իմանալ այդ ճանապարհի մանրամասների մասին, եղբայրը գիտեր։ Ուրեմն եղբոր պատմածը իմ մոր պատմությունն է։ Ինքը գիտի իր որբանոցի կյանքը։ Ծնվել է Մարաշում մայրս, Կիլիկիա, անցել է այդ ճանապարհը ջարդի հայրը, մայրը Մարաշից Հալեբ ճանապարհին տխուր պատմություններ են ջանիկս։ Ձեր հարցազրույցներից մեկում դուք հիշել եք ձեր պապի երաժշտությամբ տարվելու զարմանալի սովորության մասին։ Ճիշտ է։ Ես այս մասին լսել եմ իմ մեծ մորից, որը ապրում էր Սելանիկում, եկեղեցուն գից ծերանոցում, եւ ես որոշեցի երաժիշտ դառնալ, նամակ գրեցի իրեն, որ այսպեսի ցանկություն ունեմ, նա ինձ իր պատասխան նամակում պատմել է այս պատմությունը, թե ինչպես իմ մեծ հայրը, որի անունը Տիգրան էր, եւ որը Տիգրանակերտից էր, սիրում էր երաժշտություն, ունևոր մարդ էր, ապահով էր, ստերոյթին խստակյաց մարդ է եղել, հաճույքներին տրվելու իր թուլությունը չի ուզեցել, որ տնեցները տեսնեն, հաճույք ապրելու իր այդ վիճակը չի ուզեցել, որ հասանելի լինի փոքրերին, կնոջը, թուլություն է մարդկային ստերոյթին նկատել եւ առանձնացել է իր սենյակում ու երգել է ու նվագել է իր համար, բավարարվել է դուրս է եկել այնտեղից։ Այս պատկերը շատ եմ սիրում եւ մի ցակ ինձ համար խորհրդանիշ է։ Ես կարծում եմ, որ եթե այս վարքագիծը փորձենք գտնել դասական երաժշտության մեջ Եվրոպայի, Բրամսը սրան շատ հարմար է գալիս։ Դրա համար Բրամսի երաժշտության մեջ ձեր բնորոշմամբ բարոյականության երանգներ եք լսում։ Աստված իմ, ճիշտ է, այդ բաները ես ասել եմ եւ միշտ զգում եմ, ես ապշում եմ, թե ինչպես է այսքան հստակ ներկայություն իր մոտ, պարկեշտությունը։ Այս կարգի բաներ եմ լսում ես, զսպվածությունը, այսինքն այն ինչը որ դուք սիրում եք, ազնվականություն։ Այս բաները, այո, ես հասկանում եմ, որ կան մարդիկ, որ ստեղծում են արվեստ այս սահմաններից շատ ավելի հեռու, շատ ավելի զորավոր, շատ ավելի բարձր եւ այլն։ Բայց ինձ համար այս կարգի բաները երբեմն շատ ավելի թանկ են։ Դա է ձերը։ Իմս ստերոյթին սա է, այո, եւ հենց այդ մեծ հորս պատմությունը սրա վկայություններից է, ստերոյթին սա է։ Ուղղակի արժեքներ կան, որոնց հետ երկյուղացությամբ ապրելը ավելի ճիշտ է, քան դրանք շքեղորեն ցիրուցան անելը, սրանց բարձրաձայնելը կամ այդպես առասարակ մեր երաժշտության մեջ, ժողովրդական երաժշտության մեջ, հոգևոր երաժշտության մեջ չափազանց մեծ դեր ունի այս խոնարհության զգացումը, պարկեշտությունը, ներհայաց վիճակը մեր երգեցողության մեջ, այդ տվյալները շատ մշտական ներկա են։ Մենք անշուշտ գիտենք նաև խրախճանքի ձայներ հանել, ճիչերի տրվել, գիտենք։ Այնպես չէ, որ սա միայն ներհայաց երգեցողությունն է մերը եւ առասարակ։ Իսահակյանը մի փոքրիկ դրվագ ունի Կոմիտասի նվիրված իր հոդվածում, թե ինչպես Կոմիտասը պատմում է, որ նոր մի երգ է հայտնաբերել Մոկաց Միրզեն եւ երգում է։ Եվ պատմում որ սա ստերոյթին շատ հին ցակում ունի, ստերոյթին մեր քաչքերի, մեր հետանոսական շրջանի այդ բարձր ուժական լիցքեր արտահայտող երգ է սա ստերոյթին Մոկաց Միրզեն։ Ուղղակի այնքան ճշգրտորեն ամբողջական է իբրև ոճական գոյություն մեր ճարտարապետությունը, որտեղ զարդանախշեր, արտաքին ցածրական մանրամասեր, ուզած կարգի անզսպություններ բացառվում են։
մեր եկեղեցիները եւ ճարտարապետություն առասարակ ճշգրիտ համապատասխանությունը մեր երաշտական մտածողության ու ինքը լինելով կոթողային հզոր մարմին եկեղեցին նույն հրիփսիմեն կամ որևէ այլ եկեղեցի Անեի մայրտաճարը կամ անի մայրտաճարը այո ավելի մեծ այո բայց ֆիզիկական խոշորության մասին չի վկայությունը իրեն այլ մի ուրիշ ուժի մասին է որը կորցնում ենք չէ որևէ կորուստ ունենալու վախ չունեմ ես չունեմ մենք մեզնից հրաժարվող չենք մենք ինքներս մեզանից երբեք չենք հրաժարվել երբեք այսօր էլ չենք հրաժարվելու ուղղակի երբեմն մենք պետք է եղել բեկվել աջ երբեմն ձախ երբեմն առաջ երբեմն ետ երբեմն կանգնել ուղիղ բայց հրաժարվել սեփական ոտքերի ամուր կեցածտեղից երբևէ դեռ չի եղել գլխով շատ ամբեր կանցնեն սարը միշտ կանցասան այսպեսի մի պատկեր է իրականում մերը ամբերն անցնում են Մայստրո դուք ձեր ստեղծագործական ուղու ընթացքում նշել եք որ կարևոր փուլային ստեղծագործություններն են դաշնամուրային սոնատը եւ հայրենները Եթե չեմ սխալվում դա 67 թվականն էր սահմանը դրանից հետո միթե Տիգրան Մանսուրյանը փուլային ստեղծագործություն իր համար չի առանձնացնում Բանն այն է որ երբ ես ավարտեցի կոնսերվատորիան ավելի ճիշտ ասպիրանտուրան ես ներկայացրի այս երկու աշխատանքները սոնատը եւ հայրենը այդ ընթացքում ես պետք ունեցա ամբողջ իմ ուսումնական տարիների կուտակածը ռևիզիայի ենթարկել հասկանալ որ նորից պետք է սովորել նորից է պետք շատ գնահատում եմ ավտոդիդակտ երաժիշտներին մարդիկ որ ինքնուսուցմամբ են կայացել ամբողջ կյանքի ընթացքին շատ եմ սիրում իրենց այնքան հետաքրքիր դրվագներ կան մի անգամ Բեթհովենի աշակերտներից մեկը նկատում է որ Բեթհովենը զուգահեռ կվինտաներ է գործածել այն ինչ որ դպրոցական օրենքի կարևոր կետերից մեկն է մեր բազմաձայնության չէ ուսանողը ասում է Բեթհովենին բայց սրանք զուգահեռ կվինտաներ են իսկ ինչ ով է արկելում տալիս է այդ հեղինակի անունը այդ հարմոնիա դասագրքի որտեղ գրված է որ զուգահեռ կվինտաները արկելում են ես թույլ եմ տալիս գրեցեք զուգահեռ կվինտաներ Ուզում եմ ասել, որ գալիս է մի պահ, երբ դպրոցական գիտելիքների շրջանակը այլևս հարկավոր է վերանայել, մանավանդ այն տարիներին 60-ականներին հզոր մի հոսանք մուտք գործեց սովետական երաժշտության բնագավառ, նոր անուններ հայտնվեցին, նոր պարտիտուրաներ եկան, նոր գեղագիտություն, որը չէին սովորեցրել բացարձակ չկար, հարկավոր էր ոչ միայն ծանոթանալ, այլ կոմպոզիտորական, լսողական փորձ կուտակել այդ երաժշտության շուրջը կոմպոզիտորական լսողական փորձ սրանք կարևոր բառակապակցություններ են ոչ զուտ մակերեսային կամ խորքով լսող այլ կոմպոզիտորական լսողություն մշակել այսինքն որ դու կարողանաս այդ կառուցողական միտքը դարձնել քոնը լսողական փորձ իբրև որից հետո ես չունեցա այդպիսի բեկումնային ինչ որ բան շղթելու, ինչ որ բան նորոգելու լսողական կոմպոզիտորական փորձ իբրև կամ այս կարգի մի բան ու ունեցա դժվարությունների շրջան, ավելի հեշտ շրջան իմ ճանապարհը անվերջ սովորելու ճանապարհ է եւ առայսօր մեծ դասականների աշակերտն եք ես աշակերտ եմ այո աշակերտ եմ ովքեր են ձեր ուսուցիչները մայստրո նայած թե ինչի ուղղությամբ է իմ հետաքրքրությունը այս կամ այն պահին երբ ինձ հետաքրքրող մարդն է ինչպես է այս կերպարը մարդկային այս նկարագիրը ստանում իր անդադարձը իր երաժշտության մեջ իսկ ինչ լավ մարդ է այդպիսի լավ մարդ է Ֆորեն ինձ համար ֆրանսիացի Ֆորեն որի նոր եմ հայտնաբերել շատ անուշ մարդ է իր ճշմարտիտ լինելու իր խոնարհությունը եւ այս կարգի բաներ պետք է ասեմ որ առասարակ համոզվել եմ որ հարկավոր է ուշադիր լինել այն երաժիշտների նկատմամբ որոնց ամենօրյա գործիքը երգեհոնն է եղել դա Բախն է դա Բրուկներն է Ֆրանկը ինչու որովհետեւ գործիքը ինքը կրթել է մարդուն
երաժշտին։ Ստրավինսկին ասում էր ճշմարիտ երաժշտությունը եկեղեցու համար գրված Ախ, ինչ երաժշտությունն լավ է։ է Աստված իմ։ Այստեղ իրագործվում են պակաս երաժշտական մեղքեր։ Եվ երևի դա է պատճառը, որ միշտ կյանքի հասուն շրջանում են կոմպոզիտորները գալիս դեպի հոգևոր ժանրեր։ Իմաստնությունն է պետք, ասելիքն է պետք կուտակել։ Ըստ երևույթին ոչ միայն ասելիքի խնդիրն է այստեղ, այլ հասկանալու թե երաժշտության մեծ հաշվով երաժշտության կոչումը որն է, ինչին է կոչված երաժշտությունը։ Մայստրո, ինչու է հայ կոմպոզիտորական դպրոցի վրա հենց ֆրանսիական երաժշտության ազդեցությունը բացահայտ, արտահայտվում։ Պետք է ասել, որ Ֆրանսիայի հետ մեր կապը երբեմն ավելի ակնհայտ է, բայց ոչ պակաս կարևոր դեր ունի գերմանական երաժշտության սկզբունքը մեր կոմիտասի պարագային, հենց միայն կոմիտասի պարագային։ Երբեմն ես զգացել եմ, թե ինչպես ամբողջությամբ ապրում եմ գերմանական երաժշտության տրամաբանությամբ, ամբողջությամբ։ Եվ միանգամից այլ երաժշտության տրամաբանությունը անհետեցություն է ներկայանում երբեմն։ Երբեմն հաշտվում եմ այն անհետեցության հետ, հետո էլ բարձվում որ շատ գեղեցիկ է, առավել հետաքրքիր է, եւ այս տեղատվություն մակընթացությունը ես միշտ զգում եմ։ Սա մի բան է, որը անverջ պետք է իբրև շարժման մեջ գտնվող երևույթ նկատել, բայց երբ փորձում ենք կանգնեցնել սա հեղինակներից մեկի, ասենք թե երաշան ներսում ինչ դեր ունի այս կամ այն ավանդույթը, ապա այստեղ եթե կոմիտասին ասենք շատ հիմնավոր կառուցողական միտք է դրված մեկ կողմից, բայց նաև ֆրանսիական օդը, գունամտածողությունը եւ ազատ շնչառությունը բնության մեջ շնչելու տակտի սահմաններից դուրս գոյատևելու այդ ազատ շնչառությունը նույնպես մշտապես ներկա է։ Տեսեք, ես մի լավ բարեկամ ունեի Քերեստեջան, որը 80 անց էր եւ գործակցում էր մի ամսագրի եւ երաժշտական հոդվածներ էր գրում։ Մենք չհանդիպեցինք, ես արիք չունեցա իրեն տեսնելու, բայց իմացա, որ ինքը ճարտարապետ է եղել երիտասարդներին, ապրել է Վիեննայում եւ ավանգարդ երաժշտության մասին սիրում էր հոդվածներ գրել։ Առաջինը, որ մեզանում եղավ, ես կարծացի հայ մարդու միտքը ավանգարդ երաժշտության մասին, Բուլեզի կամ այս կարգի անունների մասին հայերենով այս մարդն էր, այս պապիկը, որ այդ նամակագրությունը ունեցավ, ուսա նամակներս դեռ կան տանը։ Մի անգամից ասեց նամակներից մեկում գրում է, որ Շոնբերգը շատ բարձր է գնահատել կոմիտասի երաժշտությունը։ Ես ապշեցի։ Շոնբերգը հայտնի է, որ արհամարել է ֆոլկլորը։ Առասարակ նորմալ ֆոլկլոր գոյություն չունեցել, նա գտնում էր, որ ֆոլկլորը ոչինչ է որևէ բան ապացուցելու համար։ Եթե ֆոլկլորը որևէ արժեք ունենար, ասում է ինքը, ուրեմն այսօր աշխարհի լավագույն երաժշտությունը պետք է Աֆրիկայում փնտրենք։ Ուրեմն ժխտելով հանդերձ բանահյուսությունը, իսկ կոմիտասը ամբողջությամբ բանահյուսության վրա է։ Բարձր է գնահատում կոմիտասի պարտիտուրները։ Ես պապիկին գրում եմ նամակ եւ խնդրում եմ, որ ինքը այս մասին հոդված գրի։ Ասում եմ, ես չեմ կարող այս մասին հոդված գրել, որտեղ ձերքից տակ չունեմ նյութեր եւ այլն։ Կարճ ասած, պատմությունն այն է, որ Շոնբերգը հաճախել է մի սրճարան, որը միաժամանակ նոթաների խանութ էր Վիեննայում, եւ ինքը նույնպես այցելել է այդ սրճարանը եւ լսել է Շոնբերգի այս արտահայտությունը հենց խանութի ներսում։ Ինձ համար սա ընտարիներին եւ ես այս մասին իմացա ցնծություն էր, որտեղ բարձվեց, որ ֆոլկլորի նյութի վրա այնպիսի մի կառուցողական մարմին է կերտել, որ Շոնբերգի համար դրա նախնական նյութը չի էլ նկատում, որ բանահյուսությունը դա այն հսկայական կառույցն է, որի ձգտումը ինքը ունի եւ ինքը ակադեմիստ էր, չէ՞, հսկա ակադեմիստ էր Շոնբերգը, չէ՞։ Ուրեմն տեսել է այս կառուցողական աշխատանքը, այս հսկայական ներդաշնակական ներքին ուժը։ Երբ որ գալիս է ֆրանսիական այս գունայի մտածողությունը մեր ամբողջ արվեստի հիմքում է, մեր հայրենների, ժողովրդական հայրենները գունային մտածողությունը ինքան ներկայություն է մեր մանրանկարչության մեջ, աշխարհը անցալելու մեր կերպը բանասազության մեջ առասարակ։ Տեսեք ինչքան գույնի հետ խաղը մեր ուրախանալու արտահայտություններից մեկն է, ամենակարևոր միավորներից մեկն է գույնի հետ ուրախանալ ամբողջությամբ։ Ուրեմն կոմիտասի երաժշտության մեջ, քանի որ ինքը գալիս էր
բնության երկեցողություններ, սա բնության մեջ արարվող երկեցողություններ, ոչ թե պալատում, ոչ սալոնում, պատեր չկան այս մեղեդու կողքը, երբևէ չեն եղել։ Անգամ եկեղեցուց դուրս։ Անգամ եկեղեցուց դուրս, այո, չեն ունեցել սահմանները եւ սրանք օդի հետ հարաբերվել են ազատ։ Երբ ֆրանսիացիները եկան եւ գեղանկարչության մեջ բերեցին իմպրեսիոնիզմը, դա կնշանակեր գույնը հանել արևիտակ դնել։ Ուրեմն Դեբյուսին անվանեցին իմպրեսիոնիզմ, որովհետեւ նորից վերադարձավ օդը, նորից գունամտածողություն առաջնային եւ բարձվեց որ Կոմիտասը բերում էր բնության մեջ կայացած մեղեդիները, որոնք ինքը նոթագրում էր այնպես որ դրա մեջ օդը շնչի առնվազն այնքան ինչքան որ դա մինչև նոթա գրելն է եղել օդի մեջ ապրող մեղեդի։ Առասարակ որևէ մեղեդի ժողովրդական մանավանդ ծորուն մեղեդի, մանավանդ ոսկոր չունեցող այդ ռիթմական մի օրինակ բարբերական ռիթմից զուրկ ավելի ազատ է, այնտեղ նոթագրության փաստը ինքնին արկածախնդրություն է։ Նոթագրել մի բան, որը նոթագրության համակարգի համապատասխան չի ստեղծվել։ Կոմպոզիտորը երբ սկսում է երաժշտություն գրել, նա արդեն տակտերի գծերը գիտի, չափը գիտի, եւ ինքը գրում է նոթագրության պահանջի հիմքով արդեն, որտեղ գրագետ է։ Իսկ ժողովրդական երգը դրանից զուրկ է եւ ունի իր մեջ ազատություններ, որոնց նոթագրության համակարգի բերելը արկածախնդրություն է։ Միշտ սա այն է ինչ որ ֆրանսիացիներ ուզում 20-րդ դարի սկզբին, երբ Դեբյուսին երբ որ գրում էր իր խաղեր բալետը, ասում էր պետք է այնպեսի մի պարտիտուրա ստեղծեմ, որ ոչ թե ես լուսավորեմ իր շարժումը գունային սպեկտրի իմ ցանկությամբ, այլ իմ նախընտրությամբ։ Այնպեսի պարտիտուրա պետք է ստեղծեմ, որ ինքը իր ներսից դեպի դուրս լույս ճառագի։ Բայց Կոմիտասի ամբողջ երգախմբային գործերը դրանք գունային լուծումներ են, որոնք գիտեն թանձրանալու, նոսրանալու շնչառությունը, գիտեն եւ բնություն եւ լեզու։ Դու մի անգամ պիտի քո փոքրին տանես Արագած լերան մի քիչ ներքևը մարգագետնում ծաղիկ հավաքելու թևերը բաց ամառվա մի շոքին այնտեղ շատ գեղեցիկ են ծաղրիտների ձայները այնտեղ հերու ու մոտիկ տարածությունների այդ շարժումը տարածությունների թրջունների հրաշալի այդ աշխարհը լռության մեջ հրաշալի մի լռության մեջ եւ ինչպես են ծավալվում տարածքները այդ քո կողքին հնչող ծաղրիտի ավելի հեռու թրջունա այստեղ թրջունա այնտեղ դա հենց ինքը եկչախումբ ստեղծելն է դա այդ խորքերի զգացողությունը օրենքի մակարդակի հասցնելն է օրենքի երբ ասում եմ ես նկատի ունեմ պարտիտուրան իբրև օրենք մի բան էլ պիտի ասեմ որ իհոքուտ նորից օրենքի է հին Հունաստանում մեղեդի եւ օրենք բառերը նույն իմաստն է ունեցել միևնույն բառով է արտահայտվել նոմոս է կոչվել ուրեմն սա ես Վեբերնի դասախոսներից մեկի մեջ եմ հանդիպել բացի դրանից այս ձայներից կա նաեւ օդի շարժումը դու քո մաշկի վրա տեսնում ես ինչպես անցավ տակը ինչպես անցավ հովը ինչպես անցավ ավելի սառմի օդի շերտ եւ սրանք գալիս քո կողքով անցնում են ու դու բոլորը գիտակցում ես մաշկով այս բաները երբ քո մաշկի վրա են ականջիդ մեջ են իբրև ձայն իբրև անուշություն բնության մեջ դու կարող ես նաեւ քեզ համար թարգմանելի դարձնել հնչյունների այս շարժումը որ գոյություն ունի Կոմիտասի պարտիտուրներում Մայստրո աշխարհը ճանաչելու ձեր առաջին ստեղծագործական մոտեցումը եղել է իբրև բանաստեղծ։ Դուք առաջինը բանաստեղծություններ եք գրել, հետո եք նոտաներ սովորել, երաժշտություն գրել։ Եվ հետո բանաստեղծական աշխարհը դարձավ ձեզ համար ընդհանրապես հայ երաժշտության կարևոր առանցքը։ Այսօրվա հայ պոեզիան ներշնչում է Տիգրան Մանսուրյանին։ Այո, հաշուշտ։ Չարենցի պիտի համարենք այսօրվա։ Պիտի համարենք։ Ես էլ եմ կարծում։ Չարենցը մեկն է նրանից ովքեր որ եւ այսօր են եւ միշտ են։ Ինձ համար այդպես է։ Շատ եմ սիրում Չարենց կարդալ։ Տարիներով
Բայց կան նաև այսօրվա անուններ։ Վերջերս մահացավ Արմեն Մարտիրոսյանը։ Ես ամսագրերից մեկում հանդիպեցի իր մի քանի բանասացություններին, ապշել էի։ Ամերիկայից Սանկտ-Պետերբուրգի տուն ուրախությունս հայտնեցի եւ հետո պայմանավորեցինք, որ կգամ Երևան ու ինքը ինձ կտա այդ ժողովածուն, որտեղ այդ բանասացությունները նույնպես կան այդ ժողովածուի մեջ, որոնք ես կարդացել եմ Ամերիկա։ Լավ բանասացություններ են, սիրում եմ դրանք։ Ես սիրում եմ Վիոլետ Գրիգորյանի պոեզիան, անկեղծ ասեմ, սիրում եմ։ Կարճ ասած, ես այսօրվա բանասացությունը նույնպես սիրում եմ եւ Բայց դեռ չեք երաժշտականացրել։ Ահ, Աստված իմ, այո, դեռ չեմ արել եւ չգիտեմ պիտի կարողանամ թե չէ, որտեղ ինչքան անում եմ, այդքան էլ մնում է չարված։ Շատ կանելիքներ, շատ կան։ Ունեմ մի քանի բանասացություններ, որ եթե հիմա օրինակ ինձ ասեն 2 տարի քեզ թողնում ենք, որ ոչինչ չանես, քեզ տալիս ենք 2 տարվա արձակուրդ, ես դրանցով կարող եմ զբաղվել։ Հիմա ես դրա ժամանակը չունեմ, ոչ մի օրվա արձակուրդ անգամ չունեմ։ Ծայրահեղ լարված աշխատանքի մեջ եմ։ Ցավոք սրտի։ Մայստրո, արդյոք ժամանակակից աղմուկը չի ներթափանցում երաժշտության մեջ։ Կոմպոզիցիաների մեջ չափազանց ինտենսիվ ներկայություն է ձայնային ազատ աշխարհը։ Հիմա ավելի ու ավելի մեծ տեղ ունի ձայնային այլևայլ ակունքներ, ասենք թե մարդը երգող դա մի ակունք է, երաժշտական գործիքը մի ուրիշ ակունք է, բայց կան աղմուկների ակունքներ, որը մուտք են գործում երաժշտության բնագավառ, ստեղծվում է էլեկտրոնային երաժշտություն, ստեղծվում է կոնկրետ երաժշտություն, կոնկրետ, այսինքն աղմուկներից գոյացված կոմպոզիցիոն աշխատանք։ Կա կոմպոզիտորական մի ամբողջ սերունդ, որ նոտա չգիտի այսօր, նա տիրապետում է տեխնիկական ապարատի, ձայնագրության միջոցներին, ձայնը դեֆորմացնելու հսկայական կարողություններին եւ ստեղծում է իր կոմպոզիցիան, վրանել մի հատ երգչուհի ավելացնում, որ այս ամբողջի այդ ֆոնի վրա մի երգչուհի արտակարգ հետաքրքիր աշխատանք, այս ամբողջը ներթափանցումների ձայնային նոր ակունքների յուրացման շարժում է։ Սա վաղուց սկսված արդեն process է, աղմուկների երաշխությունը, այսպես կոչված։ Վերջին անգամ ես մի քանի օր առաջ լսեցի Բեթհովենի 6-րդ սիմֆոնիան, որտեղ կայծակի ձայներ կան, Անդրեևի ձայներ կան, թռչունի ձայներ կան, Արվակի ձայնը, այո, արտակարգ գեղեցիկ, արտակարգ։ Բայց այսօրվա փորձը այդ բաները վերականգնելու հնչողության մեջ շատ ավելի միամիտ է ստացվում։ Շատ ավելի ուժեղ վերցվում եւ Դեբյուսին ասում էր, որ Բեթհովենի 6-րդ սիմֆոնիայի կուկուն մեխանիկական թռչուն է։ Ինքը բնության հետ նոր հարաբերություններ էր ստեղծում, նոր։ Մայստրո, դուք հաճախ եք կյանքում ձեզ Դոն Կիխոտ զգացել, հողմաղացների հետ պայքարել։ Չէ, ես իրականում շատ աշխատել եմ հնարավորին չափ լինել սթափ, ճիշտ գնահատել ինքս ինձանից պահանջվածը եւ այն թե ես ինչի պիտի մերժեմ, ինչ չպիտի ակնկալեմ, չպիտի սպասեմ։ Դա պետք է հոգեբանության առողջ պահելու համար, որովհետեւ մարդը աշխատի, պետք է իմանա, որ իրենից կարող է սպասում են, կարող է բոլորին էլ չեն սպասում, որևէ բան։ Εμείς որ քո պարտքն է լինել ծայրահեղ սթափ։ Ուրեմն, որովհետեւ դու ներկայացնես մի իրապես իր լարվածության տեսանկյունից էքստրեմալ, իր խանգարվածության տեսակետից մի էքստրեմալ վիճակ, դու պետք է լինես այդպիսին, հենց այդ բանը զգաս, մյուս կողմից դու պետք է քո մեջ ունենաս այն մեկը, որ այդ ամբողջին հսկել գիտե։ Սթափ հսկել գիտե ներսի 5 րոպե հետո հոգեբուժականում հայտնվող մարդուն, հսկել գիտի, այդ անկումների մեջ գտնվող մարդուն գիտի, սարսափի մեջ, չէ որ պիտի գործ ունենաս այդ ամբողջի հետ, չէ, ուրեմն դու պետք է լինես եւ այդ մարդը իրականում այդ ապրումները կրողը եւ դրան հետևողը, որ նրա վարքագիծը, նրա դիագրաման կարողանաս նոթագրել։ Ուրեմն ամեն մեկի մեջ, ով որ այս բնագավառը մտնում է, նա պարտավոր է ունենալ երկու այդ թևերը, եւ սթափության եւ ուշակորույս աստիճան զգայուն լինելու հատկությունը։ Մայստրո, երաժշտության մեջ մարդկայինի չափը ո՞րն է ըստ ձեզ։ Աստված իմ։ Ինձ համար ամենամեծ արժեքը երաժշտության մեջ անձնական մարդկայինի
Այն եղեդին է, որ մայրս երկել է ինձ օրորոցայինի։ Իմ չափանիշը ինձ համար դա է։ Պատահել է, որ երբ ես աշխատել եմ Սկամեն գործի հետ, մեկ էլ մի փոքրիկ ծվեն հայտնվել է այդ օրորոցայինից, որ ես գիտեմ միայն, որ դա այնտեղից էր գալիս։ Մայրս էր երգում, չէ։ Ու ես ցնցվել եմ այդ բահին։ Իմ դիտակցությամբ չէ, որ դա եկել է, ինքն է ներխուժել։ Ենթադրում եմ, որ կա այդպիսի վերանալու մի աստիճան, երբ որ այդ կարգի մի թանկ բան մեկ էլ տեսնում ես հասել է դրան քո հոգեվիճակը, քո վերացականությունը, քո զգայունությունը, թե ինչ գիտեմ ինչ ասեմ, ինքդ քո խորքերը մտնելու են սահմաններն ես մտել, որտեղ դրանք արթնանում են եւ դրանց բոլորը ինչ ես սպասում։ Ենթադրում եմ, որ ինձ համար իմ ըմբռնումով մարդկայինի այդ չափանիշները այդ ներշնչանքի այդ բայերին են հասնում։ Դրանք շատ քիչ են եղել ինձ հետ, միշտ չէ որ եղել են, բայց պատահել է մի քանի անգամ։ Մայստրո, ասում են ունեք սիրելի փոքրիկ պատմություններ։ Ծաղկաձորում էինք ընտանիքով, կինս, երեխաս ես, եւ չեմ հիշում ինչու հայտնվեցի մի ճանապարհին գյուղի միջով անցնող արտի միջով։ Մի գյուղից մյուսը գնացող ճանապարհին, երկու կողմը թռչուններ, երկու կողմը արտեր եւ մի գյուղից մյուս գյուղ տանող ճանապարհ։ Փոքրիկ նեղ ճանապարհ է, կողքից մի ծերունի է գյուղացի։ Խոսելով գնում ենք։ Խոսեցինք, հետո ասեց՝ նոր եկող ես։ Ասեցի նոր եկող եմ, ասեց՝ գիտեմ, եղել եմ ձեր կողմերում։ Ասեցի՝ որտեղ ես եղել։ Ասեց՝ Ֆրանսիայում։ Գերմանացիների մոտ գերի ընկա, հետո գերությունից փախա, գնացի Ֆրանսիա, այնտեղ էլ գրվեցի գերմանացիների դեմ, Ֆրանսիայում ապրեցի, այդպեսով գիտեմ ձեր կողմերը։ Հետո էլի լռեցինք, քայլում ենք, հետո ասեցի՝ լավ էր, այնտեղ, հա ասեց, լավ էր։ Ասեցի՝ բա ինչու եկար։ Ասեց՝ ոնց։ Անցյալ տարի մեր Սոնակովին ծախեցինք հարևան գյուղին, Սոնակովը մյուս օրը հետ եկավ, բայց մեր Սոնակովի չափել չկայի։ Շնորհակալություն, մայստրո, շնորհակալություն։ Թող Աստված ձեր լավատեսությանը, կենսունակությանը հավերժ ուժ տա, կարողություն, որ մենք առիթ ունենանք ժամանակ առ ժամանակ ձեզ հետ խոսելու, զրուցելու եւ շփվելու ձեր զարմանալի աշխարհի հետ։ Շնորհակալ եմ, ես ուրախ եմ, որ այս նուրբ բաների շուրջ զրույց ունեցանք։ Շնորհակալություն։ Սիրով։ Մեր հարցազրույցից հետո մայստրոն ցանկացավ լսել Էնրիկե Գրանադոսի դաշնամուրային պարերը։ Երբ երաժշտությունը սկսվեց, մենք սենյակից դուրս եկանք եւ Տիգրան Մանսուրյանին թողեցինք վայելել երաժշտական հաճույքը, ինչպես հեռավոր ժամանակներում, հեռում ուշում Տիգրանակերտցի Տիգրան Պապը։ Ավելի ուշ, երբ արդեն քայլում էինք Տերյան փողոցով, Մանսուրյանի հիացմունքին ներկա լինելը ամենաթանկագին պահն էր։ Նա դեռ Գրանադոսի երաժշտության մեջ էր ու երազում էր, թե ինչ անուշ մարդ է Գրանադոսը, ինչ լիքը կյանք է ապրել, բայց մանկությունը կարողացել է պահել ու արտահայտել։ Երանի ես էլ կարողանայի գտնել այդպիսի երաժշտություն, իր զգույշ մանկության պարզությամբ։ Հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն հայ կոմպոզիտորներ եւ կատարողներ հաղորդաշարից։ Հեղինակ Օլիա Նուրիջանյան։